Merci. Merci. Այսրամ ջոգեմ ինչ օրգան քեզի կերցնեմ, էլի, դե վոտան, դե, արա, այ, այ, ուղեղիս, այ, նելի այուն ինչա, պրչուններ, պրչոններ, որ մեկի այունը պրչոններ, լի իրը խաղացած ես չիտով կլնելի, արա, հլը ստրիմը հետվեք, նայք, որը սարև, Ապա չէ, ես չեմ ուզում ինձ մեզ բանից էլ եմ ուզում ատենամ, դու տենակ բիրա կրակել է։ Հորը սարև, մերևի թտես մեկ ու կես վարկյան էլ է երևի տևեց աղբերի մերնել եմ։ Հաղան։ Բար երեկույան ձեզի, հայրես, բարը ձեզ, լավ եմ, մերըմ ձեր արևին, դուք ոնց եք։ Նե, ամը հլայվը գրմա ոնց ես արման։ Լավ եմ, արման ջան, դու ոնց ես, լավ ես աղբեր ես, լավ եղը, ցավ տանը, ձերս նայմ էլ դեմքի շեմ կանեմ։ Բախի չեմ կարկամ, տեմ ոբեսով նայ Այսը, լավ ես արման ճան, լավ ես աղբեր ես, լավ դե լավ էլ, կովը խմի ես, առատ եկը, լավ էլ, չոյմ տա խմի ես, առաս չոյմ տա խմի ես, նայա չս խմամ, նայի, դե միչ չս խմամ ենց մադում, դու դե պիլ էլ նենք արա, բարեք ու նայք, ես զես տղա, ապա չի կրակում իմա Շլավ բարը չի ասեմ, անասում ես ոչ խարգ բարը, շլավ հաճելի բարը կասում եմ սխաղին։ Բայք ես սրատ։ Արես ի՞նչ արին աղբեր։ Վայ խիարը չէ։ Աղբեր իրանց դիրքը հարգ։ Արես ի՞նչ արին աղբեր։ Կոհապիկությունդ, բանդը, թրավ են, վերևիս թրավ տանգրիշին, պիպեց, բայ Հորը սարև արա, գազան ուրդից էին պախեց խեղ շահացոններ ենք էր։ Իսկ ակրիս բարի բեպի արին աղբեր։ Հորը սարև։ Դեկ էլա, միսկվա դեկ էլա, տղեք, միսկվա դեկ էլա։ Կացով տուտով, կացով, կացով։ Կամաց, կամաց, կացով, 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 Տատիկիտ նկար էլ ռադեր ես կարբիս, ոնը չի դզլում։ Աղի, տատիկիտ ծախա կանչ։